Սիրելի հայրենակիցներ, օգտության խոսքունի հայ առաքելական եկեղեցու Արցախի թևի առաջնորդ Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանը։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի քույրեր և եղբայրներ, իրապես դուք հերոս ժողովուրդ եք։ Այսօր դուք մի կողմ եք թողել ձեր բոլոր տեսակի անձնական նեղություններն ու դժվարությունները և եկել եք այստեղ Ստեփանակերտի վերածննդի հրապարակ, ձեր հերոս նախնիների սրբազան կանչով, ովքեր սկսեցին Արցախյան շարժումը, որոն հետո դարձավ պայքար ու գոյամարդ, որպեսզի ցույց տաք համայն հայությանը, որ Արցախը ապրում է և պետք է ապրի, քանզի ավետարանական խոսքի համաձայն մեր այոն այո է և ոչը ոչ։ Ես որպես թեմակալ առաջնորդ ոչ միայն օրհնում եմ, այլ նաև խոնարհվում եմ ձեր նվիրական կեցվածքի առջև։ Մենք շատ մեծ գին ենք վճարել, որպեսզի կարողանանք ապրել ազատ, անկախ, ինքնորոշված Արցախում։ Եմ մեր այսօրվա խորհրդանշական հավաքը վառ ապացույցն է այն իրողության, որ Արցախյան շարժումը ավարտված չէ և այն շարունակվում է նոր շեշտադրմամբ, որովհետև մենք ապրող ազգ ենք և հակառակ տեսանելի և անտեսանելի թշնամիների, Արցախը պիտի ապրի և զորանա։ 88-ի անկախության այոն մնում է այժմիական և ավելի զորեղ, որպեսզի այն դառնա համախմբող ողջայության համար, պիտի դառնա հոգու ճիչ, անտարբերությունից հանելու շատերին և ճշմարիտ ճանապարհի շեղվածներին հետ դարձնելու, դառնա առաստված աղերս փրկության և հավերժության։ Վստահեցնում ենք ձեզ, որ այսօր ողջայությունը Հայաստանում և Սփյուռքում սպասում է արցախահայության որոշմանը, և ժողովուրդը իր օրենսդիր ղեկավարության հետ միասին կայացրել է այդ որոշում հայտարարությունը։ Ուստի մեզ մնում է, որ մեզանից դեն նետենք մեր միասնականությանն ու պայքարին խանգարող բոլոր տեսակի խոտելի և խոցելի երևույթները, հագնենք Աստծո սպառազինությունը, հագնենք հավատքի պատմությանը, վերցնենք առաքինությունների վահանն ու արդարության սուրը և դառնանք մեկ միասնություն, որն իրոք հարիր է արցախցիններին։ Միասնաբար բռնենք Արցախյան շարժման ռահվիրանների ձեռքը շարունակելու մեր արդար պայքարը։ Սիրելիներ, այսօր մեր ազգը կանգնած է այնպիսի դժվարին փորձության առաջ, երբ դրված է մեր լինել չլինելու, մեր ազգային արժանապատվության ու կորուստի հարցը։ Մենք կյանքի և մահվան պայքարի մեջ ենք, և մեր ապրելու իրավունքը փորձում են որոշել առանց մեզ։ Չար ուժերը փորձում են Արցախը հայաթափել, որոշումներ կայացնել ոչնչին մեզ, և այս ամենին տալ չակերտավոր քաղաքակիր ձևակերպումներ։ Բայց մենք գիտենք, որ Արցախի հարցը սովորական հարց չէ, այն չարի և բարու, խավարի և լույսի պատերազմ է, քոչվորի և տեղաբնիկի հարց է, որն ուզնում են լուծել գաղտնի և առանց մեզ։ Այսօր Արցախի հարցի լուծման միայն ու միայն մեկ տարբերակ կա՝ ազատ ու ինքնորոշված Արցախ։ Ահա այդ համոզումով է, որ մենք արդեն իսկ 30 և ավելի տարիներ ասում ենք այո ինքնորոշմանը։ Այսօր Արցախի կողքին լինել
նշանակում է լինել արդարության և քաղաքակրթության կողքին։ Սա է բանալին Արցախի հարցի լուծման, կանգնել ազգերի ինքնորոշման քաղաքակիր ձևաչափի կողքին։ Ինչպես նախկինում, այնպես էլ այսօր հայ առաքելական Սուրբ Եկեղեցին կանգնած է Արցախայության կողքին իր ազգնտիր հայրապետով։ Աղոթում եմ, որ Աստված օրհնի մեր միասնությունը, օրհնի մեր Արցախ աշխարհը և նրա ազատատենչ ոգին։ Մեր շնորհակալությունն ու օրհնությունն ենք բերում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ առաքելություն իրականացնող զորախմբին և հրամանատարությանը, որ ապահովում են մեր ամենօրյա կյանքն ու խաղաղությունը մեր հողում։ Մեր երախտագիտությունն ենք հայտնում ռուս ուղափառ եկեղեցուն, որ այսօր իր հոգևոր դեսպանատուն ունի Արցախում, որտեղ ամեն օր աղոթք է բարձրացվում Ռուսաստանի և Արցախի համար։ Լիահույս եմ, որ այս հոգևոր դեսպանության հենքի վրա վեր կխոյանան բարեկամական ևս երկու կարևոր կառույցներ՝ տնտեսական և քաղաքական ոլորտներում։ Սիրելի հայրենակիցներ, եթե մենք լինենք միասնական և ապրենք աստվածահաջող կյանքով, ապա Աստված չի ուշացնի Արցախի փրկության օրը։ Մտածենք այս ոգով և գործենք այս հավատով։ Աստված օրհնի Արցախը և նրա հերոսական ժողովուրդը, ամեն։